երաժշտությունը ազգություն չի ճանաչում։ Մենք պետք է հանուն մեր ապագա սերունդների գլուխներս չկախենք։ Երբեմն պետք է բաց թողնել եւ հասկանալ Տիրոջ կամքը որն է։ Ի վերջո հույսն է ապրեցնում, ցիները պետք չեն մեզ։ Մենք մեկ ազգ ենք, մեկ կրոն ենք եւ մեկ մշակույթ։ Մեր հանդիպումից առաջ վերստին ուսումնասիրելով ձեր գործունեությունը մի հետաքրքիր բան բացահայտեցի, որ ինձ շատ զարմացրեց։ Ձեր վերջին ամենամեծ պրեմիերան, ամենամեծ աշխատանքը, որ ներկայացրել եք, ապրելու ապրիլն է։ Եվ ամենազարմանալին այն էր, որ արդեն 10 տարի է անցել, բայց երգը չի կորցրել իր հնչեղությունը, թե որակական առումով շատ արդիական է ու դժվար է պատկերացնել, որ 10 տարի առաջ նման գործ է ստեղծվել, միևնույն ժամանակ իր ուղերձն է շատ արդիական ու լրիվ այլ երանգներ է ստացել։ Դուք նախ-ընդհանրապես լսում եք ձեր երգերը որոշ ժամանակ անց, ունեք սովորություն ձեր երգերը լսելու եւ եթե հիմա եք լսում ապրելու ապրիլը, ինչ ուղերձներ եք դուք ստանում ու ինչ զգացողություններ ունեք այսօր։ Նախ շնորհակալություն հրավերի համար եւ շնորհակալություն գնահատականի համար։ Ինչ վերաբերում է թեմային, այն կարծում եմ միշտ արդիական կլինի, ցավոք սրտի, բայց արդեն 100 տարին անցել է այդ ողբերգությունից հետո, այն կա եւ միշտ կլինի, քանի դեռ մենք կանք, որտեվ այն հիշողությունը մեր արյան մեջ է։ Եվ նույնիսկ երեխան, որը չի հասկանում, կարող է չհասկանալ, հայ է ծագմամբ, բայց չի հասկանում խոսքերը, նա արտասվում է։ Գուցե արուն է խոսում, գուցե էմոցիոնալ հոգևոր դաշտն է խոսում, չգիտեմ, բայց փաստը այն է, որ այդ երգի շնորհիվ կարողանում ես փոխանցել այդ ինֆորմացիան եւ առհասարակ երաժշտության շնորհիվ մենք շատ բան կարող ենք ասել, նույնիսկ եթե խոսքերը անհասկանալի են, այսինքն երաժշտությունը ազգություն չի ճանաչում։ Երգերը այնինչ ստեղծել ենք, հետո չենք լսում։ Միայն համերգի ընթացքում կամ ելույթների ընթացքում առհասարակ կարծես թե հագենում ենք ստուդիայում աշխատանքից հետո եւ սովորություն չունենք այդ գործերը լսելու։ Գուցե ինքներս մեզ ուղենք, գուցե փոխենք գործիքավորումը, այսինքն ինքներս մեզ cover անենք, հա, բայց որպեսզի լսենք ինչ-որ մի բան վերապրելու համար ոչ։ Ապրելու ապրիլի մեջ մի հրաշալի տող կա Ավետ Բարսեղյանի կողմից գրված այս խոսքերում, մահ դու հաղթել ես ինձ մի պահ։ 2015 թվականին տպավորությունն այն էր, որ այդ մի պահը մեզ հաղթել է, բայց մենք հաղթանակով վերածնվել ենք, հաղթանակով կարծես մխիթարվել ենք ու արցախյան հաղթանակի մեջ իրապես ցեղասպանությունը վերապրածների սերունդը կարծես գտավ իրեն, գտավ ինչ-որ նոր ուժ ապրելու, արարելու, հարություն առնելու, քայլելու առաջ։ Միևնույն ժամանակ մյուս տողում էլ չեն սպիանում անցած դարի վերքերս ու թվում է թե այդ անցած դարից հետո ինչ-որ էջ է թերթվել ու մենք հիմա քայլում ենք դեպի այն Հայաստանը, որ վաղն է գալու։ Ու հանկարծ ինչու եմ ասում, որ ինչ-որ բան կարծես փոխվել է այս երկի ուղերձի հետ, որ թվում է թե այդ երկի թե ցավերը անցած դարի չեն, թե մահվան հաղթանակը մի պահ չէր, երբ դուք ասում եք այդ հոգևոր զգացողության, այդ քրիստոնեական ապրումի մասին, ձեզ անձնապես, ձեր ընտանիքին, ձեր լսարանին, ինչով է օգնում արվեստը, երաժշտությունը, ձեր գործունեությունը հիմա մխիթարվելու, հիմա չկոտրվելու, հիմա ստեղծագործելու եւ քայլելու առաջ, որովհետեւ հիասթափվելու բազում պատճառներ կան այսօր։ Անշուշտ իրավացի եք եւ հավելեմ, որ ոչ միտեղ հեշտ չէ։ Այս տարի ինձ հաջողվեց մոտ 11 երկիր այցելել եւ հավատացեք, խնդիրները համամարտկային են։ Այն խնդիրները, որոնք մենք գուցե այս երկիրը կամ այն երկիրը պատերազմ չի տեսել կամ ցեղասպանություն չի տեսել, բայց մարդիկ շատ մարդիկ դատարկ են, անհույս, կարծես թե խնդիր չունեն, աննպատակ։ Ես նման բաներ նկատեցի եւ չեմ կարող ասել
դա բոլորի համար, ամեն ինչ հարաբերական է բնականաբար, բայց ինչ վերաբերում է ապրելու ապրիլին, այդ խնդիրը ցավոք սրտի այս պահին լուծելի չի, բայց դա չի նշանակում, որ պետք է ձեռքներս ծալենք եւ դադարենք ապրելուց, հուսահատ լինենք։ Ի վերջո հույսն է ապրեցնում, ի վերջո հավատն է ապրեցնում, համենայն դեպս ինձ համար։ Եվ ի վերջո, ինչպես մարդու կյանքում լինում են վերելքներ եւ անկումներ, ես հավատում եմ, որ այդ վերելքը դեռ կա, որովհետեւ ի վերջո յուրաքանչյուր ամեն գիշերվանից հետո կա լույսը, կա արևը, որը ծագելու է բոլորիս համար։ Դրա համար ես լավատեսորեն եմ տրամադրված, ինչքան էլ մեզ ցավալի է այդ բառերը նորից վերապրել։ Գիտեք, մի բան էլ ասեմ, ես դպրոցական տարիքում ծրագրի մեջ որպես ջութակար նվագում էի կռունկը։ Ամեն տարիքում ես այդ երգը այլ կերպ էի վերապրում, որովհետև դու կյանքը ընկալում ես այլ կերպ, դու երաժշտությունն ես ընկալում այլ կերպ, ըստ քո հոգևոր աճի գուցե, ըստ քո մթնոլորտի, որտեղ որ դու ապրում ես այդ պահին։ Չեմ կարող ասել, որ հայացքդ ավելի դատարկ է, ոչ, այն ավելի լցվում է, քո հայացքը առ երաժշտություն, քո հայացքը առ խնդիր, քո հայացքը առ ապագա եւ առ նոր սերունդ։ Եվ մենք պետք է հանուն մեր ապագա սերունդների անկոտրուն մնանք, գլուխներս չկախենք։ Կռունկը երևի լրիվ արձագանք է ստացել ձեր հոգու մեջ, երբ երկարատև ժամանակ Հայաստանից դուրս ապրեցիք։ Եվ ես դիտում էի ձեր վերջին հարցազրույցները, որտեղ շատ կիսվել եք, թե ինչ ծանր ապրումներ ունեիք Հայաստանից դուրս, եւ միևնույն ժամանակ հիմա երբ վերադարձել եք արդեն այդ շուրջ 5 տարվա օտար հողում ապրելուց հետո, մեր հայտնի պատմությունն էլ կա, չէ՞, թագավորը երբ ոտքը դնում էր իր հայկական հողի վրա, լրիվ ուրիշ ձև էր մտածում, լրիվ ուրիշ պատասխաններ էր տալիս։ Հիմա այս վերադարձի պահին ձեր գործունեությունը ինչ գույներ է ստացել եւ ուր եք հիմա ընտանում ձեր ստեղծագործական կյանքից ներս։ Հավատացեք, ես այստեղ ավելի հաստատուն եմ քայլում եւ ես ավելի ապագա եմ տեսնում ինձ եւ իմ երեխաների համար։ Այնպես չէ, որ օտար հողում ինքնահաստատված հայը քիչ գործ է անում հայրենիքի համար, ոչ, գուցե այդպես Աստված է կամեցել, որ նա գնա դրսից ձայնը հասցնի օտարներին, որ մենք կանք, որ մենք այսպիսին ենք, որ մենք այսպիսի մշակույթ ունենք զորեղ, բժիշկները, հանճարեղ երաժիշտները, կոմպոզիտորները, մենք անընդհատ լսում ենք նրանց անունները եւ գուցե նրանք այստեղ ապրելով չհասնեին դրան, չբարձրացնեն հայ ազգի, հայ ազգանունը, հայ պատիվը, հա, մենք շատ աշխատասեր ենք եւ այս հողը շատ բերի է, շատ տաղանդավոր մարդիկ է տալիս այն եւ գուցե ոչ ոք չգիտի այդպես է ծրագրավորած, միգուցե լինում է այնպես ինչպես պետք է լինի, եթե շատ ժամանակ ընկնում ես պայքարի մեջ, սկսում ես կռիվ անել, պայքարել, ինքդ քեզ ես վնասում։ Երբեմն պետք է բաց թողնել եւ հասկանալ Տիրոջ կամքը որն է։ Գուցե այդ ժամանակ լուսավորություն կգա եւ կհասկանաս ուր ես գնում եւ ինչի համար։ Եվ այո, պահ եկավ, երբ վճռեցի, որ ես այնտեղ անելիք չունեմ։ Իմ տեղը այստեղ է, իմ արմատը այստեղ շատ խորն է։ Բացի այն, որ հարազատներս, մտերիմներս բոլորը այստեղ են եւ ընտանիքը ինձ համար 4 հոգուց չէ, որ բաղկացած է, այլ շատ ավելի մեծ։ Այդ իսկ պատճառով նաեւ որոշեցի, որ ես այստեղ պետք է ապրեմ եւ իմ երեխաների ապագան, համենայն դեպս, քանի դեռ ես կարող եմ այդ որոշումը կայացնել, այստեղ պետք է լինի։ Հետո կմեծանան արդեն Աստված գիտի ինչպես կդասավորվի յուրաքանչյուրի կյանքը։
Մանավանդ ձեր երաժշտությամբ կարծես դուք միշտ հենց դա եք քարոզել, դա եք սերմանել մարդկանց մեջ, այդ արմատին կպած լինելը, որովհետև երբ նայում եմ ձեր բոլոր 3 ալբոմները, որ ունեցել եք մինչ այժմ, բոլորի մեջ բնականաբար հողին կպած լինելու, ազգայինը ճանաչելու եւ ամենակարևորը, որ ինձ հիացնում է, այդ ազգայինը այնպես ներկայացնելու, որ դա չլինի ձանձրալի, դա չլինի անհետաքրքիր, որովհետև ցավոք սրտի երիտասարդության մոտ պարբերաբար ես նկատում եմ դա, որ ազգայինը, ավանդականը մի տեսակ ասոցացվում է անհետաքրքիր, հնացած ինչ-որ վիճակների հետ, ինչը զվարճալի, ֆան չէ ու հանկարծ ձեր երաժշտությունը միլիոնավոր դիտումներ է ունեցել։ Նախ ինչպես եք դա հաջողել, արդյոք դուք ինքներդ էիք փնտրում դա, չէիք գտնում ու դրա համար ստեղծեցիք ու հիմա երբ դրա սովը դարձյալ կա ու բավականին քիչ է այդ երաժշտությունը դաշտում, ինչ նոր նախագծեր կան, որ հիմա աշխատում եք։ Շնորհակալություն, դուք բարձրացրեցիք ազգային ինքնության հարցը, որը շատ կարևոր է անշուշտ եւ օրինակ հենց խոսելով ազգային ինքնության մասին, կարող եմ շատ վառ օրինակներ բերել, դե օրինակ նույն Պարսկաստանը կամ նույն Ճապոնիան, նրանք վախենալու աստիճան խուսափում են խառնվելուց, այսինքն այլ էթնոսների մշակույթ կրողները հեռու են մնում իրենցից։ Այսինքն իրենք են փակում դաշտը հնարավորինս, բայց դա ինչ-որ չափով սուբյեկտիվ է իրենց կողմից։ Մենք չենք կարող հեռու մնալ արտաքին աշխարհի զարգացումներից։ Մենք չենք կարող հեռու մնալ եվրոպական դասական երաժշտության զարգացումներից։ Եվ ի վերջո դա էլի հոգու արտահայտման միջոց է եւ մարդկանց հոգուն կպնելու միջոց է։ Ինչպես հենց Կոմիտասը։ Ինչպես հենց Կոմիտասը, այո։ Չէր խուսափում։ Այո, եւ ես կնախընտրեի բալանսը, այն ինչ մենք արել ենք մեր երաժշտության մեջ։ Այսինքն փորձել համաչափությունը պահել, չկորցնելով կորիզը, մեր ազգայինը, գործիքավորել այնպես, որ երիտասարդը լսի, այլապես այն կմեռնի։ Այլապես այն կմնա այն դարում, երբ ստեղծվել է։ Գիտեք, մենք յուրաքանչյուր գործ, քանի որ այդ պահին, երբ այդ գործերը ստեղծվում էին, հանդիսանում էինք նաև կոնսերվատորիայի ուսանողներ, ես էլ Անուշն էլ, միշտ յուրաքանչյուր գործի հետ կապված քննարկում էինք ամբիոնի մասնագետների հետ, իդեմս Ալինա Փահլևանյանի եւ դասախոսների բոլոր, եւ մինչեւ իրենց հավանությունը չէր լինում։ Այսինքն մենք մեղեդին պահել ենք, մեղեդային կորիզը պահել ենք, ռիթմիկ կառուցվածքը պահել ենք, տրամադրությունը պահել ենք, այսինքն եթե դու չիմանաս, որ դա օրինակ ողբի երգ է, կարող ես ուրախ երգել, դա արդեն կոտրում է բոլոր սահմանները, չի կարելի։ Պետք է իմանաս ինչի մասին ես երգում, եւ հենց դու էլ հանդիսանում ես դրա կրողը։ Ի վերջո երաժշտությունը ոչ միայն ինֆորմացիա եւ ազգային ինքնության եւ առհասարակ մշակույթի մի մասնիկն է, այլև այն բուժիչ հատկություն ունի։ Ես նկատել եմ, որ համերգներին մարդիկ կարծես դատարկվում են, խաղաղվում են, իրենց երգն են գտնում, իրենց կարոտն են առնում, եւ դրանով իսկ ես կարծում եմ, որ մեր առաքելությունը ինչ-որ չափով կատարված է։ Մի փոքր ուրեմն ես այդ գործին ծառայում եմ ճիշտ, եթե ես մարդու սրտին դիպչում եմ, եթե ես իրեն մի փոքր կարողանում եմ վերադարձնել այն հուշը, այն արժեքները, որի մասին խոսում էր իր տատը կամ պապը, դա ամենակարևորն է։ Այդ իսկ պատճառով ենք մենք շարունակում անել ազգայինը մեր։ Մինչև 2015 թվականը ձեր գործունեությունը շատ բուռն էր, բացի 3 ալբոմներից, նաև համագործակցություններ, համերգներ, մինչ եթերը սկսել ենք նաև զրուցում ենք ձեր մասնակցության մասին Շարլ Ազնավուրի հետ կապված ամենատարբեր համերգներին ու միջոցառումներին եւ շատ հաճախ կարելի էր ձեզ տեսնել բեմում։ 2015-ին նաև ձեր երկրորդ մասնակցությունն էր Եվրատեսիլին ու
էլի շատ լուրջ ուղերձով, բավականին ռիսկային սուպեր խմբով, չէ, այդպես են ասում, սուպեր խմբեր, որոնք արդեն իսկ կայացած արտիստներից այդ հնգյակը ներկայացնում էր Հայաստանը եւ ներկայացնում էր չուրանալու գաղափարը, ինչ այսօր առավել քան արդիական է դարձյալ, որովհետև երբ մենք այն ժամանակ օտարից էինք պահանջում չուրանալ, հիմա մենք դեռ մեր մեջ պետք է հասկանանք հիմա իսկ կարող է այնուամենայնիվ ուրանանք եւ դա ինչ որ ավելի առևտրական լավ հնարավորություններ ստեղծի մեզ համար ու այդ չուրանալու կոչը այսօր միայն արտաքին աշխարհին ուղղված չէ փաստացի ու այդ գործունեության բավականին պիկ, հա, շատ բարձր, շատ թեժ պահին, հանկարծ կարծես թե չի շարունակվում ստեղծագործական ակտիվ կյանքը։ Ինչն էին պատճառները եւ այս դադարը, հարատև դադարը ինչ տվեց ձեզ, ինչով հարստացրեց, ինչ մտածելու առիթներ տվեց ու հիմա ինչպես է արձագանքելու այդ ամենը գործունեության նոր երևի թե շրջափուլի մեջ։ Այո, ճիշտ գրահեցիք, նոր շրջափուլ լինելու է եւ կա արդեն եւ նոր ստեղծագործություններ կան գրված Անուշը ինձ համար երգ է գրել, որի մասին հանդիսատեսը շուտով արդեն կտեղեկանա։ Այո, շուրջ 10 տարի եթերում չենք եղել, որովհետեւ որոշել էի ես ինքս էլ նվիրել ինձ ընտանիքին, որովհետեւ իմ երեխաները իմ կարիքը ունեին, որովհետեւ այդ փոքր հասակը, եթե ես կորցնել, այլապես հետ չէր բերի այդ տարիքը եւ ժամանակը, մի խոսքով ամբողջովին ինձ նվիրել էի մայրությանը։ Անուշը այս ժամանակ այո շատ հրաշալի, բացի այն որ ինձ ամեն ինչով օգնում էր եւ մայրս նույնպես, հրաշալի մորաքույր էր, որպես մորաքույր էր իրեն դրսևորում, նաեւ շատ հիանալի նախագիծ արեց սիմֆոնիկ նվագախմբի հետ միասին, որի մասին եւս կլսի հանդիսատեսը շուտով հուսամ։ Կարծես թե գիտեք, երբեմն պետք է այդ դադարը վերանայելու, վերսկսելու եւ այլ ուժով ավելի այլ հայացքով մոտենալ գործին եւ ավելի մտածված գուցե ավելի զգայական գուցե չգիտեմ տարիքի հետ տարբեր հարցերին այլ կերպ ես նայում եւ մոտենում հիմա գուցե ավելի հասուն հայացքով մոտենանք մեր գործերին եւ հանձնենք հանդիսատեսի դատին այս դադարի ընթացքում թե համազգային շատ ծանր ընթացք էր եւ միևնույն ժամանակ ձեր կյանքում փոփոխություններ էին ուրեմն մի կողմից հայրենիքից հեռու լինելը, մյուս կողմից ընտանիքի հետ կապված միշտ իհարկե մենք խոսում ենք այդ մայրության, գեղեցկության մասին, բայց դա շատ բարդ փուլ է մարդու համար սովորելու, ինքդ քեզ լրիվ ուրիշ կողմերից ճանաչելու առումով։ Այսինքն բավական հավանաբար փորձություններով լի ընթացք եք անցել, ինձ հետաքրքիր է քրիստոնեությունը ինչ դեր է խաղացել այդ ամբողջ ընթացքում, ինչքանով է օգնել քրիստոնեությունը, ինչ նոր հայացքներ եք բացել քրիստոնեության նկատմամբ եւ արդյոք այս դադարի մեջ հոգեվոր կյանքը սնուցվել ու աճել է։ Անպայման անշուշտ։ Հենց դա էլ պահել է մեզ այնտեղ։ Կար շրջան յուրաքանչյուր մարդու կյանքում լինում են շրջաններ, երբ պետք է հաղթահարես, բայց չես կարող հաղթահարել առանց վերին ուժի։ Եվ հենց դա էր մեզ հույս տալիս եւ ուժ տալիս, մանավանդ երբ կան առողջական խնդիրներ ծնողիդ մոտ, երբ հեռու ես հայրենիքիցդ, երբ մենակ ես քեզ զգում լիարժեք, չնայած հայ համայնքում ես եւ հայ համայնքը ամեն կերպ փորձում է մեկը մյուսին բռնի օգնի, բայց կնքահայրն էր այնտեղ շատ հետաքրքրեց ինձ, որ կարծես կնքահոր մոտ էիք գնացել նաեւ ինչ որ առումով։ Այո, կնքահայրը, կնքամայրը քրիստոնյա են, կնքահայրը ամերիկացի է, բայց կնքամայրը հայ է, հրաշալի մարդիկ են եւ հենց այնտեղ էլ փոքրիկիս Միքայելիս կնքեցինք, հա, եւ հրաշալի նոր մարդիկ, նոր ընկերներ, նոր բարեկամներ ձեռք բերեցինք, որը շատ կարևոր է, բայց երբեմն երբ մենակ ես մնում, դու հասկանում ես, որ մարդ մենակ է գալիս եւ մենակ գնում է եւ մենակ էլ պետք է հաղթահարի այդ խնդիրը, այդ ժամանակ եւ ամենաուրախալի պահերին եւ ամենատխուր պահերին դիմում ես առ Աստված
Եվ նա արձագանքում է, եւ փառք Աստծո որ արձագանքում է, եւ մի բան էլ ասեմ, հետաքրքիրն այն է, որ գրափառով ասված աղոթքը կարծես ավելի շուտ է տեղ հասնում։ Ինձ համար համենայն դեպս, կարծես, չգիտեմ, գուցե ես երաժիշտ եմ եւ յուրաքանչյուր հնչյուն իր վիբրացիաներով, այսինքն հաճախականությամբ այլ կերպ եմ ընկալում, բայց ես գիտեմ, որ յուրաքանչյուր հնչյուն ունի իր հաճախականությունը, իր ազդեցությունը եւ իր բուժիչ հատկությունը։ Անկախ կրոնից յուրաքանչյուր կրոն էլ ունի, այսինքն սրբազան ծիսակարգերը կատարում են երաժշտության ներքո, չէ՞, ուրեմն այն բուժում է։ Եվ արխայիկ լեզուներով, որոնք ավելի խորհրդավոր են հին հունարենը, լատիներենը եւ իհարկե գրաբարը, շատ յուրահատուկ խորհրդավոր շունչ ունեն։ Ես նարեկացի աշխարհաբարով գրեթե չեմ կարդում, չեմ կարողանում, ինչքան էլ որ բարդ է, տասնապատիկ բարդ է, բայց մեկ-մեկ մտածում ես ժամանակակից մարդ էլ անգլերեն, էլ ռուսերեն, էլ եվրոպական հազար ու մի լեզու կսովորի, բայց գրաբարը, որ մեր ողնաշարն է մեր լեզվի, որ գրաբար իմացողը տառասխալ չի անի։ Այո։ Հոտառությամբ ինքը կզգա ինչ տար գրի, երբեք տառասխալ չի կարող անել, գրական շատ հետաքրքիր հայերեն է։ Որտեղ եք դուք սովորել գրաբար կոնսերվատորիայում։ Ոչ, ես գրաբար անկեղծ ասեմ, ես ուղղակի զգում եմ, որ դա ինձ ձգում է։ Ես չեմ հասկանում գրաբար, եթե ես չեմ հասկանում, ես աղոթքը կարդում եմ աշխարհաբարով։ Փորձում եմ հասկանալ, հասկացա իմաստը, սովորեցի, այնուհետև սկսում եմ գրաբարով կարդալ եւ այն զգալ լիարժեք։ Այդպես աղոթքս տեղ է հասնում եւ փառք Աստծո հասավ, մայրիկիս բերեցինք Հայաստան, հիմա ողջ առողջ է, փառք Աստծո, եւ այո, եւ յուրաքանչյուր բեմ դուրս գալուց, յուրաքանչյուր անգամ բեմ դուրս գալուց, երեխայի հետ կապված, զգում ես, որ մեջքի կա այն, կա ինքը, կա այդ օգնությունը, ուժը եւ շատ ժամանակ, որ չես գտնում պատասխանը եւ մոլորության մեջ ես եւ խաչմերուկին ես կանգնած, որ պետք է ընտրություն կատարես, ընտրությունը հանձնում ես առ Աստված եւ փառք Աստծո, հիմա որ հարցնում են նույն ձև կապրե իր կյանքդ, ասում եմ նույն կերպ, ոչինչ չի փոխի։ Շատ երիտասարդներ ուզում են կրթել իրենց երաժշտական ճաշակը, ուզում են հղկել իրենց երգացանկը ու լսել այն երաժշտությունը, որը իրենց մի աստիճան ավելի բարձր կդարձնի, կազնվացնի, առաջ կմղի, երաժշտության առումով ինչ խորհուրդներ կտաք, ընդհանրապես փորձում եք արդեն երեխաների մեջ դասյարակել այդ երաժշտական ճաշակը, ինչից սկսել, որովհետև սուտ կլինի, որ բաղ լսեն մի անգամից կամ այդպես որոշեն, որ այսօրվանից այս օրինակ рэփերներին թողնելու են Բեթհովեն եմ լսելու, այդ անցումը շատ կտրուկ չի լինում, աստիճանաբար լավ երաժշտության քայլելու առաջին քայլերը որոնք են։ Առհասարակ դա կաթիլ է արվում, նույնիսկ սաղմնային շրջանում պետք է լսել, մայրը պետք է լսի լավ երաժշտություն, գոնե խաղաղեցնող, ես չեմ ասում պարտադիր պետք է բախ լսի, բախ լսելը բարդ է, որտեվ այն մաթեմատիկա է, այն պոլիֆոնիկ այնպիսի շրջադարձեր ունի, շատ գեղեցիկ աստվածային երաժշտություն է, բայց կամաց պետք է գաս, ի վերջո դասական երաժշտությունը, դասական ջազը, դասական ռոքը, ամեն ինչի դասականը եւ որից որ նաեւ հիմք է առել նույն ազգայինը, մեր ազգայինը, բայց դասականը կրկին, դա է հիմք, եթե դու ունես դա հիմքը, դու ունես արմատդ, դու չես կարող հետագայում ինչ-որ վատ բան ստեղծել եւ չկողմնորոշվել հետագայում եւ այս կամ այն քամիներին տրվել եւ ալիքներին։ Ամենակարևորը փոքր հասակից, ինչպես օրինակ մեր ծնողներն են արել, մենք լսել ենք տարբեր ոճերի երաժշտություն, բայց անպայման Կոմիտասը եւ ազգայինը մեր ականջներն էր։ Թեկուզ թեպետ մեկ կարող է ասենք մեր տատիկների, պապիկների երգերը Եվ դրանից ելնելով էլ հենց սկսեցինք նաև գործիքավորումներ անել տարբեր։ Այսինքն այդ բալանսը բերեց այս արդյունքի, որտեղ լսել ենք եւ դասական ռոք, եւ դասական ջազ, եւ դասական երաժշտություն, մենք դասական երաժիշտներ ենք անուշը, դաշնակահար, ես ջութակահար եմ, եւ դա էլ անշուշտ մեզ օգնեց ավելի գրագետ մոտենալ այս հարցին։
Եվ երեխաներիս էլ փորձում եմ այդպես էլ հենց ուղղորդել, սերմանել իրենց մեջ սերը առ երաժշտություն, մշակույթ եւ հետո իրենք ինքնուրույն արդեն ընտրություն կանեն, արդեն անում են, նույնիսկ եթե ռադիոյով որևէ երաժշտություն հնչում է, որը ես չեմ լսի, ես չեմ հասցնում շուտ, մաման ջատի դա, այդ ինչ է, այդ որտեղից բոլորը հնարավորություն ունեն եւ իրավունք ունեն հիմա իրենց հոգուչիչը, եթե կարելի է այդպես կոչել, արտահայտելու։ Մենք էլի գալիս ենք մի հասկացության, որի մասին շատ եմ սիրում խոսել, որովհետև հիմա կոնկրետ իմ ուշադրության կենտրոնում է եւ մի քանի մեր հյուրերի հետ մենք բավական մանրամասն քննարկել ենք այս թեման, ընդհանրապես ճաշակի հարցը, որովհետև այսօր ինձ թվում է, որ մեր երկրում շատ ու շատ խնդիրներ, որոնք թվում է թե տեխնիկական են, ֆինանսական են, իրականում ընդհանրապես ճաշակի հարց է։ Ու երբ ես կապ եմ տեսնում վատ երաժշտություն լսելու եւ վատ փողոցային առևտուր կազմակերպելու, վատ երաժշտության եւ վատ վարորդ լինելու մեջ ես կապ եմ տեսնում։ Ինձ թվում է երբեմն, որ մեքենա վարելն էլ է ճաշակի հարց, որ բարձրաճաշակ մարդը այդպես մեքենա չի քշում ու այդ դաստիարակությունն էլ կարծես հենց ճաշակն է։ Ու որ ասում են ճաշակին ընկեր չկա, մի քիչ ոնց որ բերեն դա ինչ որ արժանիքից դարձնեն ընտրություն։ Մինչդեռ դա ոչ թե ընտրության հարց է, որ դու ընտրել ես դա, այլ կարողությունների հարց է, որ քեզ անհասանելի է սա ու քեզ թվում է, որ դու ընտրել ես ցածրը, մինչդեռ ուղղակի պիտի զարգանաս։ Այս առումով արդեն նաև որոշակի ճանապարհ անցնելուց հետո ինչ եք կարծում արվեստագետները եւ անձամբ դուք ինչ պատասխանատվություն ունեն ազգին ուղղորդելու, ինչ որ կրթելու ճաշակ թելադրելու մեջ եւ ինչպես կարելի է այդ ճաշակն այնուամենայնիվ թելադրել։ Հիմա այնպիսի իրականության մեջ ենք ապրում, որ թելադրելը մի քիչ բարդ է լինում, թելադրում է փողը, եթե ունես այդ գումարը ներդնում ես շատ շքեղ տեսահոլովակ ես նկարում, եթե դա լավ գովազդում ես, երիտասարդ սերունդը դա տեսնում ես, տեսար ինչ էր, տեսար ինչ էր հագել, տեսար որտեղ էին նկարել, այսինքն ինձ համար սուտ արժեքներ են գովազդվում, բայց երիտասարդը դա կուլ է տալիս եւ մարսում է եւ ասում է ես էլ եմ ուզում։ Մենք շատ արվեստագետներ ունենք, խելացի մարդիկ ունենք տարբեր ոլորտներում եւ ճաշակով եւ գրագետ եւ հեռանկարային, կարծում եմ պետք է լավ թիմ կազմել, ուղղակի թիմային աշխատել, որպեսզի երիտասարդը հասկանա գոնե լավը վատից տարբերի կամ սուտը ճշմարտությունից տարբերի, որտեղ այնքան է ամեն ինչ խեղաթյուրված արդեն, որ թերությունը որպես առավելություն է արդեն ներկայացվում։ Այսինքն միայն երաժշտության մասին չէ խոսքը գնում։ Եթե ճաշակով մարդ է եւ հնարավորություն պետք է գումար ներդրվի, օրինակ ինչպես լավ դպրոցներ են հիմնվել Հայաստանում, դա հրաշալի է մշակույթի մեջ եւ ֆոնդեր ստեղծվեն, որպեսզի ազգային ինքնությունը պահպանվի, մշակույթը պահպանվի, արժեքները պահպանվեն եւ կրթվեն նոր սերունդները։ Այն գործիքները ինչպես օգտագործում են մնացածը։ Դա շատ կարևոր է ու միևնույն ժամանակ երբ դարձյալ նայում էի ձեր ստեղծած տեսասկավառակները, լսում էի երգերը, որոնք իրոք ժամանակին թելադրել են ու կարելի է ասել որոշակի օրինակ մեր սերունդը, որ հիմա արդեն երիտասարդության ավելի բարձր շեմին է մոտենում, համենայն դեպս մենք դաստիարակվել ենք որոշակիորեն արդեն ձեր երգի տակ, հանկարծ չեմ ուզի, որ դուք ձեզ մեծ զգաք, բայց այնուամենայնիվ ես դպրոցում շատ մեծ ազդեցություն է ունեցել իմ վրա հենց ձեր երգերը, դա այն դեպքում, որ ես դպրոց գնում էի Արցախում եւ Արցախի Գետամեջ գյուղում մեր ոչ մի միջոցառում առանց ձեր երկիրի չէր անցնում ու մենք շատ արժևորում էինք, որ սկսած վիզուալից ձեր գոնե մի ալբոմի մեջ հենց Արցախի մեծ պատկեր է, թե ուղերձներից անդադար Արցախի, հայկական Արցախի մասին ուղերձը կար ու դա Արցախում սովորող 15 տարեկան պատանուն շատ ոգևորում էր ու շատ լուրջ ազդեցություն էր թողնում։
ու շատ ամոքում էր անցած տարի վերքերը, վերադառնալով մեր զրույցի սկզբին։ Դուք վերջին անգամ երբ եղաք Արցախում ու հիմա ինչ հիշողություններ ունեք Արցախի հետ կապված, որոնք մղում են ձեզ հենց այդ արժեքները տարածելու։ Անշուշտ շատ ցավալի փաստի մասին խոսեցիք։ Այն, որ մենք կրթել ենք, դա շատ պարտավորեցնող է։ Մենք չենք ստիպել, մենք առաջարկել ենք եւ ուրախ ենք, որ այն մեր առաջարկը արձագանք գտավ շատերի սրտում։ Ինչ վերաբերում է Արցախին, ես կրկին հույս ունեմ, չնայած բոլոր այսօրվա փաստերը հակառակն են խոսում, բայց ես վստահ եմ, որ գալու է այն օրը եւ այն հեռու չէ, երբ մենք ենք ու Արցախը մեր նորից կհնչի։ Մենք ենք Հայաստանը մեր, մենք ենք Սփյուռքը մեր, ի վերջո դա ես կարծում եմ առհասարակ մեկ ամբողջականություն է, պետք չէ ասել սա բեյրութցի է, սա սիրիացի է, սա արցախցի է, հայաստանցի է, այդ ցիները պետք չեն մեզ, մենք մեկ ազգ ենք, մեկ կրոն ենք եւ մեկ մշակույթ։ Երբ մենք կգանք այդ գիտակցման, մենք նորից միահամուռ կլինենք եւ կհաղթահարենք ամեն դժվարություն։ Գալիքի հետ կապված շատ հուսադրող խոսում եք, շատ լավ է, որ այդ հույսը կա ու երևի մեր հայ մայրերի յուրահատկությունն է նաեւ այդ գալիքի հույսը միշտ վառ պահելը։ Միևնույն ժամանակ, եթե ոչ թե դեպի գալիք գնանք, այլ վերադառնանք անցյալ ու շատ անցյալ վերադառնանք ձեր մանկություն։ Եթե հանդիպեիք ձեզ 10-ամյա հասակում, ինչ խորհուրդ կտայիք։ Չկոտրվել։ Միշտ գլուխը բարձր եւ առաջ։ Շնորհակալ եմ շատ այս զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, անչափ շնորհակալություն։